Ու ոնց որ լույսը բացվել է, ինչպես ամեն առավոտ։ Ահա, շատ լավ, հələ գնեմ տենում։ Հիմա ոնց կարամ փող աշխատեմ էլի, ծիրուն տունը։ Էս ինչ տուն է։ Էս ինչ տուն է։ Ժողովուրդ, դուք էլ եք էս։ Էս ինչ ա։ Էս ինչ ա։ Արա, գյուղացիներ, չէ՞։ Գյուղացիներ, էս ոնց։ Էս խի եք եկել։ Մենք ուզում ենք քեզ հետ կանչենք մեր գյուղ։ Ես չեմ գալու։ Խնդրում ենք։ Ես չեմ գալու, ես մնալու եմ ստեղ։ Ու вообще-то, էս ոնց եք էսքան բերել ստեղ։ Չենք ասի, եթե գաղտնիք ա։ Գաղտնիք ա։ Լավ։ Մի րոպե, չհասկացա։ Հələ մի րոպե։ Բայց էն նրանք ինչ են, էն ինչ ա, ասենք։ Մենք քեզ նվեր ունենք։ Ինչ նվեր։ Դու դառնում ես էս գյուղի գյուղապետը ու մեկ էլ մի հատ բոնուս։ Ո, գյուղապետն եմ դառնում ու հատ էլ բոնուս, ինչ բոնուս։ Դե էդ հետևի բանը տենում ես, որ ցածրացան։ Հա, տենում եմ, հեսա։ Սրա հետ ես։ Հա, հա։ Ու ինչ։ Էսի տալիս ենք քեզ նվեր։ Ու պետք է գուշակես ինչ ա։ Ա, ես, բայց ինչ կարա լինի։ Մի րոպե։ Ա, ես հասկացա։ Ես հասկացա, էս ինչ էր։ Էնի ռիչակը, էս էլ սրա անունը չգիտեմ նորմալ, բայց ճիշտ եմ։ Հա, ճիշտ է, էդ քեզ նվեր, մեջինն է հետը։ Մեջին, հա, լավ, եկեք, ժողովուրդ։ Եվ է, ինչ մեծ ռիչակ ա։ Հələ տնենք, մտնելու տեղ կա։ Դա կուզեմ, մտնելու տեղ չկա։ Գաշից գնանք, ա, չէ, կովես ո, առաջինը ես չեմ նայում։ Իմ աչքերը փակա, առաջինը դու նայեք, դուք նայեք։ Ու ես եմ նայում, ու, օ։ Հա, լավ ես կար։ Հո, շատ լավն է, գյուղացի։ Գնաց ինքն է, չգիտեմ, ստեղ է ջարդած, բայց ոչինչ։ Դե մեր որ բան չի, եթե ես կբերեմ կսարքեմ կամ գյուղացիները, ու ստեղ բան կա։ Ա, էս սրանից է հենց, ես սկզբից հասկացել էի, բայց չէ, էս ինչ ա։ Ինչ եմ նայում առաջինը, հիմա դուք նայեք, իմ աչքերը փակա։ Հիմա ես եմ նայում, 3, 2, 1։ Ա, ոսկուց մեքենա։ Ոյ, ժողովուրդ, էս ինչ բան։ Ես գյուղացիներին պիտի շնորհակալություն հայտնեմ։ Բայց вообще-то դա, ժողովուրդ, ես даже իմ համար երկրորդ տունն էի սարքել, ուզում էի էդի ձեզ ցույց տայի։ Մի րոպե, գյուղացիներ, գյուղացիներ, մերսի շատ, ես շատ բան, ես շատ էի ուզում տենց մի բան։ Մենք գիտենք, որ քո տունը կգա։ Հա, դե։ Ինչ ա։ Դե չհասկացա, լավ, հələ գնամ։ Համեր մեկ է, ֆերմաները սա կտակում են քեզ։ Կտակում եք։ Գյուղացիներ, գժվել եք։ Ասեմ, ժողովուրդ, որ այս գյուղացիները ընդհանրապես լավ չեն խոսում։ Օրինակ, եթե ասես կտակենք, նշանակում է նվիրել։ Չէ՞։ Հավայ։ Տեսեք, ժողովուրդ։ Լավ, դե ոչինչ։ Ջրի հետ ա խաղում գյուղացին։ Ապրես։ Լավ, ասեմ։ Ֆերմաների եսի մեծն ա, ես դրա փոքր ունեի։ Մեսի մեծն ա։ Դու կխաղա հրապարակ։ Լեկեք նստենք էս մեկի վրա ու մեզ տանի։ Հիշում եք, ժողովուրդ, էսի Երևան մոլում ա շատ-շատ լինում, որ ինչ որ ձի ա, նստում ենք վրան ու սենց մեզ ճորճորում ա։ Լավ, էսի մանկական բան։ Օ, բիլիարդի սեղան։ Լավ, ես բիլիարդ այդքան լավ չեմ սիրում։ Օ, բատուտ, ես բատուտ եմ շատ սիրում։ Давай բարձրանում ենք։ Բատուտ, օ, ինգա։ Բարձրանում ենք, ես բատուտ շատ եմ սիրում։ Մենակ չեմ գնեմ։ Ահա, բարձրացա։ Օ, ողխում եմ, բայց այսքան բարձր ա։ Давай։ 3, 2, 1, թռնում ենք, օ, ինչ բարձր ա։ Օ, շատ լավ ա, էս ինչ հանգստացում։ Էս ինչ ա։ Օ, ֆուտբոլի դաշտ։ Ես շատ լավ եմ ֆուտբոլ խաղում, ահա որ լավ։ Давай։ Հետո գյուղացիներս, չնայած գյուղացիները ֆուտբոլ խաղալ չգիտեն ու անձրև եկավ։ Լավ, ժողովուրդ, գյուղացիները լավ ֆուտբոլ խաղալ չգիտեն, ճիշտ է։ Բայց ես իմ ընկերներին կհրավիրեմ ու մենք իրարից ֆուտբոլ խաղանք շուտով, խոստանում եմ։ Լեգեք, օ, հիվանդանոց, շատ լավ, ո, տեղ ինչա, սնդուկ, հա, դեղեր են, պարզա, այս գյուղացին բժիշկն է, բարև համել գյուղացի։ Բարև։ Հա, բարև, բարև։ Էլ ինչ կա ստեղ, գյուղը չենք նայել։ Հա, իմ տունը ցույց տես, ժողովուրդ, այնպես իմ տունը։ Էս, էսա։ Օ, որ հովես տունը, նայեք, ստեղ գյուղացի ես մոտ տեսնե։ Գյուղացի գնա, ես հիմա քնում եմ։ Գյուղացի։ Լավ, լավ, գնում եմ։ Այդ կողմը չի դուռը։ Օй, ժողովուրդ, ես չեմ ուզում ձեզ վիդեո։ Լավ, թող մնա այնտեղ։ Ես ձեզ առավոտ էլ ցույց կտամ, давай։ Բարի գիշեր, մի հատ քնեմ ու վերջ։ Գնա քնենք։ Ու այս անձրևից ձենը արդեն քունս չի տանում։ Քունս չի տանում, լավ, եկեք այս գյուղը։ Այս մի հատ չենք նայում, չենք նայում, իսկ հիմա դուք չտեսաք։ Գյուղացուն տանում այստեղից։ Գյուղացի գնա, գնաց, գնաց, всё, գնաց։ Ժողովուրդ, 3, 2, 1։ Վայ, չի գնաց, գյուղացին լավ, հենց։ Դուք տենում եք ստեղ իմ նոր համակարգիչը։ Տեղ թորս եմ սիրում կնստեմ խաղամ։ Գյուղացի, գնա։ Ասինք ես ում ես կքնեի։ Մեկ եմ քուն չտարա, բայց ոչինչ։ Լավ։ Այ, անցնում ենք առաջ։ Հիմա ինձ հարց։ Կամ այս գյուղացին էստեղ սարքել են, բայց մի գիշերվա ընթացքում ինձ թվում է անհնար է։ Կամ հնարավոր է, չգիտեմ։ Հիմա սախտաները պետք է ուսումնասիրեմ։ Սովորական գյուղացու տունը, հա։ Դուք լավ, էսի ավելի սիրում եմ։ Օ, շատ սիրում եմ գետի մանավանդ։ Հետո էլ ինչ կա ստեղ։ Այնտեղ էլի տուն կա, որ չուսումնասիրեցի։ Գյուղապետի տունը։ Ուր է, հե։ Գյուղապետ, ոչ, անս գյուղապետ չի, արդեն ես եմ գյուղապետ, այսինքն ինչ ուզեմ կարող էի, լրիվ մոռացել էի, լրիվ։ Լավ, մենք առ։ Էս տունը չուսումնասիրեցի։ Այս գյուղացու տունն է, գյուղացի կարամ չէ՞ քո տունը մի հատ նայեմ, տենամ ոնց է սարքած։ Այ, իհարկե կարաս։ Օ, տենանք, ինչա։ Չհասկացա, բայց ոչինչ։ Տոնիկ ինչ բան չկա, ու եկեք մի հատ բան, գնանք մատիկա սարքենք։ Ես տապոր ունեմ, բայց չգիտեմ, փետ կա, տենաս տե անտառ, ահա, հինը, ոնց եմ մոռացել։ Ու ստե լավ էլ ծաղիկներ են առաջացրել։ Էս ինչ ա, շատ լավ։ Օրա, ինձ էս էլ պետք էր։ Ժողովուրդ, հեսա նայեք ինչ ենք սարքում։ Նայեք, հեսա ինչ ենք սարքում։ Էս լրիվ գյուղացիները էս ինչ բան են արել։ Ոնց են մտածել։ Հա, տես դնում ենք ստեղ։ Այնպես մի հատ էս դնում ենք ստեղ, հետո գնում ենք։ Շատ լավ է։ Սա մի րոպե, ես կերկա, ես իմ ստեղ, ես կերկա չունեմ, ես գյուղացին արդեն պարտի քնել է, լավ էլի ես էլ գնամ քնեմ, չնայած իմ թազատումը էլ չեմ քնի։ Մի հատ սունդուկը ստե դնեմ, չէ, կերկա չունեմ, պասայն, լավ էլի, լավ, անձրևն է գալիս է, մի հատ պառկեմ տնեմ, կկարենամ քնեմ ու առավոտը տենակ ինչ ենք անում, ժողովուրդ ջան։ Օй, բարի գիշեր։ Ու էս լույսը բացվել է, հա, բայց էլի անձրև է գալիս, հա, չէ, կտրվեց։ Մի քիչ գալիս էր, հիմա կտրվեց։ Ինչա, չգիտեմ, լավ, ես մի փետ է ձեռս քնել էի, լավ, ոչինչ։ Այ, օ, ոնց սրա մեջ, մի քիչ հարմար սարքեն գյուղացիները, բայց էս էլ ա լավ։ Հիմա ստեղ քանդում ենք։ 3, 4, հերիք ա։ Լոգիկ տեղում մի հատ բան է սարքենք, պեչկա, որ անում ես չգնամ տունը, ալարում եմ։ Դավայ։ Մտնում ենք ստեղ, հետո սարքում ենք սրանից։ Ու պետք է սարքենք կերկա, չէ։ Կերկա, կանի կերկան հələ շուտ ա։ Այ կերկան հələ պետք է սարքենք։ Մի րոպե, վերցնում ենք մի ասենց կերկա ենք սարքում։ Հետո արագի մեջ գնում ենք հանք, ուր է հանքը։ Հեսա։ Ոյ։ Չեմ, վերցնում ենք 3 հատ քար, 1, 2 և 3։ Այս կողմից է կարող բարձրանանք։ Այ, բայց դե մի քիչ վատ են սարքել, բայց ոչինչ, էլի լավ ա, էլի լավ ա։ Գնում ենք վերստակի մոտ, ստանում ենք սրա վրա ու քարից։ Դա մատիկա ենք սարքում արդեն։ Հիմա կանում ենք 1, 2, 2 հատ ա։ Մատիկան ինչքան է սարքում տենաս։ Մի րոպե։ Գնում վերստակի մոտ ու մատիկան, մատիկան ուր ա, հա, հեսա։ Հա, 2 հատ է, շատ լավ է, ինձ 2 հատ է կա։ Այդպես է քանդում ենք, չեմ կարող ստեղ մնալ։ Տաշե, հիմա պետք է ստիպված գնայի տուն։ Այնց այն վերստակը չսարքեի, բայց ոչինչ։ Սարքել եմ, սարքել եմ, քանդել։ Մի հատ ավելորդ նեշերը գցում ենք ստեղ։ Էս էլ և, ահա։ Ա, վայ, չէ, փերը մեզ պետք է։ Օ, էս ինչ ա մնացել։ Չգիտեմ, են որ ապակիներն էի սարքում։ Մնացել էր, էս փերը մեզ պետք ա, պարտորեն։ Պետք է։ Էս փերը դնում ենք ստեղ և 2 հատ ջելեզա։ Հենց հետո սունդուկն ենք բացում, էս 5 հատ փերը դնում ենք ստեղ։ Հենց մի հատ ունենք արդեն։ Օ, չէ, ստեղ մեզ էլի ա բան պետք։ Էս փերը էլի ա մեզ պետք, պասան ժողովուրդ։ Դեռ մեկ ինչքան բան կա, որ մեզ պետք էր։ Հենց մի հատ սա ենք սարքում, հետո 20 սունդուկի մեջ մնացածը։ Էս 2 հատ ա մեզ պետք սրանից, դնում ենք ստեղ ու վերջերս մեկն է եղավ։ Շատ լավ ա, արդեն մատիկա կսարքենք։ Գնանք տենանք լավ ֆերմաները, լավն ա պետք է, չէ, ու այդ ժամանակ վիդեոն կավարտեմ։ Հենց փակում ենք մեր հետևից։ Առաջինը ես ուզում եմ տենամ ցորենը, դեռ լավ պետք ա տալու ինքը։ Այսքանը հերիք ա։ Սերմ էլ մնաց, շատ լավ ա, բայց չէ, մի րոպե, շատ ա պետք, որ հաց կարենանք սարքել։ Ցորեն ամենաշատն ա, հա։ Լավ, այսքան ինձ թվում ա արդեն հերիք կլինի։ Էլ անիմաստ են նրանք չանում։ Կամ լավ է, եկեք սա քանդենք, հավաքենք։ Ինձ թվում ա էս էլ քիչ կլինի, բայց եկեք գնանք այն մյուս ֆերմաներին նե անենք։ Մի հատ է գազար, կամ չէ լավ, ընդե կանենք, ընդե կարտոշկա էլ կա, կարտոֆիլ, սենց։ Հենց այսքանը հերիք ա։ Դառնանք հացը, թարմ հաց ա, ստացվում էս խմորով։ Մի հատ սրանից, հենց, մի հատ լվամ, էս բերքը տենամ հիմա, հիմա եմ լվամ ուտեմ։ Այ ժողովուրդ, էդի կուտենք։ Ու շատ համով է, շատ համով է։ Հենց սոխ կերամ։ Ու հա, հենց մնաց գազարը, գազարը երեք հատ տվեց, եկեք երկու հատ ուտենք։ Էս մի հատ մյուս անենք ստեղ։ Հենց։ Գնանք հացը սարքենք։ Էս սերմերն են, մյուս անգամ երևի պետք կգա, չգիտեմ։ Ինչ հետաքրքիր է, եկեղեցին ոնց են սարքել։ Ես չուսումնասիրեցի, ամենավերջում ես որ հացը սարքեմ, ուտեմ, գնանք ուսումնասիրեմ ու կավարտեմ։ 6 հատ հաց։ Ես ասեմ, որ չգիտեի ոնց են հաց սարքում։ Մենակ վերստականն է ինձ օգնում։ Դավայ, եկեք հացը երկու հատ ուտենք։ Հենց էլ չեմ ուզում, բայց շատ լավն էր։ Շատ, ահա որ դուք չեք պատկերացնի, ինչ լավն է այս գյուղի ինչ էր, ցորենով պատրաստված հաց, շատ համեղ է։ Ոնց դավայ, եկեք գնում ենք այստեղ, դուռը բացում ենք, մեր դեր փակում ենք։ Այդ, օ, գյուղացի ստեղ է, գյուղացի, բարև։ Բարև։ Օ, այս աստիճանից ընկե, ախ, ոտս, ախ, ոտս, բայց ինչքան շատ ցաված, ոչինչ։ Բարձր, օ, երկրորդ հարկը չտեսա։ Օ, շատ լավ է սարքված, բայց ոնց որ իրական ա լինի։ Դու մա չգիտեմ, բերել են իրանք միտեից։ Օրինակա։ Այ, ոտս էլ ինգամ ստեղից։ Ախ, ոտս, ոտս, ախ, էս ոնց է ցավում, եկեք գնամ։ Այ, լավ, ոչինչ, անցավ արդեն։ Ու ժողովուրդ ջան, այսօրվա համար պատրաստել էի այսքանը։ Ձեր հետ էի ես, Սկարը։ Կհանդիպենք շուտով բոլոր վիդեոներում։ Բոլորին հաջողություն։ Ու մեկ էլ մի բան եմ ասում, ներողություն, որ այսքան ժամանակ ես վիդեո չէի կարող գցեի, որովհետև շատ անհարմար էր։ Հաջողություն բոլորին։